Ողջույն ընկերներ, այսօր միասին կսովորենք, թե ինչպես կարող ենք Google փաստաթղթում հաշվել տեքստի մեջ գտնվող բառերի կամ տառերի քանակը։ Դրա համար մուտք են կորցնում Google փաստաթուղթ։ Եթե անհրաժեշտ է հաշվել նոր գրված տեքստի բառերի և տառերի քանակը, սեղմենք պլյուսի վրա, այնուհետև նոր փաստաթուղթ։ Այստեղ գրում ենք այն տեքստը, որը անհրաժեշտ էր։ Ես կգրեմ մարզերի երեխաները մարզերում։ Այնուհետև սեղմում ենք 3 կետերին։ Այստեղից ընտրում բառականակ և տեսնում ենք բառերի և գրանշանների քանակը։ Նույնը կարող ենք անել նաև արդեն իսկ ունեցած տեքստի համար։ Ընտրում ենք այն տեքստը, որը արդեն պատրաստել ենք։ Այնուհետև սեղմում ենք էլի 3 կետերին և այստեղից ընտրում բառականակ։ Եվ այստեղ երևում են մեր տեքստի և բառերի և գրանշանների քանակը։ Այսքանը, շնորհակալություն վիդեո մինչև վերջնայելու համար, կարող ես բաժանորդագրվել հետագա վիդեոները բաց չթողնելու համար։